Համացանցում քննարկում են, որ պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի մահը իրավիճակ է փոխել դատական համակարգում։ Իշխանությունն ավելի զգուշավոր է ընդդիմադիրներին կալանքի տակ պահելու հարցում։ Ուղղակի իր դեմքը պատրող հնչեղ պատմություններից է խոսափում իշխանությունը, հստակեցնում է Արսեն Բաբայանը։ Քանի որ այս մահի հետաքննությունը կամ մահի հասարակական հնչեղությունը պետք է վերես ընդհանուր լրացուցիչ ուշադրության, որ այս իշխանության կողմից իրականացվում են քաղաքական հետապնդումներ։ Բաբայանը հիշեցնում է, ի վերջո վարչապետ Փաշինյանն է ասում, թե Հայաստանն իրենց իշխանության գալուց հետո ժողովրդավարության բաստիոն է դարձել։ Ժողովրդավարության բաստիոնի դատարանում մարդիկ մահանում են։ Ինչքան էլ որ եվրոպական մեր գործընկեր դեսպանները փորձեն այս փուլում չընդունել, դա այնուամենայնիվ բոլորն են հասկանում, որ այս մարդիկ քաղաքական բանդարկյալներ են, քաղաքական հետապնդումների են ենթարկվում, բավարար են ընդամենը ուսումնասիրել նրանց գործերը։ Պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի դատարանում մահից հետո երկու ընդդիմադիր կալանքից դուրս եկավ. Նարեկ Մանթաշյանն ու Միքայել Բադալյանը։ Մանթաշյանը 20 միլիոն գրավի դիմաց, Միքայել Բադալյանը 6 միլիոն։ Ներքին արնահոսությամբ նախաինսուլտային վիճակով քաղաքացիական հիվանդանոց տեղափոխվելուց հետո։ Ինչ է նշանակում 6 միլիոն դրամով դու ազատություն ես տալիս մի մարդուն, որին իրավունք չունեիր ընդհանրապես ազատությունից զրկելու։ Քաղ բանտարկյալներին ազատություն են վաճառում, ասում է Բաբայանը, հիշեցնում։ Ստորագրությամբ երկիրը չլքելու պայմանով որևէ ընդդիմադիր կալանքից դուրս չի գալիս, անգամ առողջական լուրջ խնդիրների պարագայում։ Բայց ինչ խնդիր է լուծում իշխանությունը այդ միլիոնների ընտրագրավներով։ Իհարկե ֆինանսաշրջանառության առումով կարող են օգտագործել, բայց այնուամենայնիվ ես չեմ կարծում, որ մի քանի 100 միլիոն դրամ ծախսող կառավարություն, օրինակ պարեկային մեքենաների վրա, այսպես ասած, հույսը դրել է այդ գրավով մուծվող գումարների վրա, հա։ Ես համոզված եմ, որ սա լրացուցիչ պատժի մի տեսակ է, որպես իրականացնում։ Բաբայանը Գերասիմ Վարդանյանի պատմությունն է հիշեցնում։ Նա զանգվածային անկարգությունների և լրագրողի աշխատանքը խոչընդոտելու գործով է կալանավորվել։ Դատարանը ազատության դիմաց 60 միլիոն դրամ պահանջեց։ Եթե օրինակ 6 միլիոն դրամը Միքայել Բադալյանի դեպքում հնարավոր էր հավաքել իր ընկերների, իր հարազատների, բոլորի միջոցով, ապա 60 միլիոնը դա ահռելի հսկայական գումար է, որը հավանաբար իրավապահ մարմինը տեղյակ էր, որ դժվար կլինի հավաքելը, և հենց դրա համար էլ իրականացրին ձևական իմաստով ցույց տվեց, թե իբր ինքը նաև այլընտրանքային տարբերակ է առաջարկում։ Անհանգստացած են իրավապաշտպանները Արսեն Մարտոյանի, Ավետիք Չալաբյանի, մյուս իրենց խոսքով քաղբանտարկյալների համար։ Միքայել Բադալյանի փաստաբանն այսօր ասել է, որ նրա առողջական խնդիրները քրեակատարողական հիմնարկում են առաջացել, ինչ երաշխիք, որ մյուսներն ավելի պինդ կգտնվեն։ Երբ գաղափարակից ընկերները հիվանդանում կամ մահանում են, իսկ խցերում մտածմունքը շատ է, օդը քիչ։ Բավականին այսպես ուսումնասիրություններ կան, որ այն պայմանները, որ մենք այսօրում ենք քրեակատարողական հիմնարկների որոշ հիմնարկներում և որոշ խցերում, դրանք հավասարեցված են անձան խոշտանգելու հետ։ Արփիսկեսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։